քանի որ 2026 թվականի պետական բյուջեի նախագիծն ենք քննարկում, ուզում եմ ընդգծել, որ 2026 թվականը վճռական նշանակություն է ունենալու խաղաղության համար, որովհետև հունիսին տեղի են ունենալու հերթական խորհրդարանական ընտրություններ, եւ այդ ընտրությունները ըստ էության ունեն մի առանցքային հարց, որի պատասխանը պետքա տրվի, եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությամբ պետք է տեր կանգնի խաղաղությանը։ Սա ըստ էության այդ առաջիկա ընտրությունների առանցքային քաղաքական իմաստը եւ նպատակն է, համենայն դեպս կառավարության տեսակետից, բայց ոչ միայն կառավարության տեսակետից։ Պիտի ընդգծեմ, որ հարցը այդպես է եւ կառավարության տեսակետից, եւ պատմական տեսակետից, եւ բոլոր հնարավոր մյուս տեսակետներից։ Այսինքն 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների առանցքային հարցադրումը հետեւյալն է, կամ անհրաժեշտությունը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությամբ պետք է տեր կանգնի խաղաղությանը։ Հակառակը Հայաստանը ետ գլորելն է կոնֆլիկտի եւ ֆորպոստի տրամաբանության մեջ։ Ուզում եմ ընդգծել, որ խաղաղությանը տեր կանգնելով Հայաստանի ժողովուրդը տեր կկանգնի նաեւ իր անկախության այս նորընծա մակարդակին, իր ինքնիշխանությանը, իր պետությանը, եւ ես հիմա խուսափում եմ ասել տեր կկանգնի նաև իր ապագային, որովհետև կարծում եմ, որ ապագան հիմա է։ Մենք հիմա սովորաբար ապագան ընկալում ենք որպես ինչ-որ հեռավար մի բան, բայց նաև ուզում եմ վերադառնալով, քանի որ ընտրությունների կոնտեքստում եմ հարցը դիտարկում, 2021 թվականին մենք ընտրություններին, կառավարող քաղաքական ուժը ընտրություններին մասնակցեց ապագա կա կարգախոսով։ Հիմա մենք այսօր ապրում ենք այդ ապագայի մեջ։ Էս է այդ ապագան, որի մասին մենք խոսում էինք, հարգելի գործընկերներ։ Ապագան այլևս վաղը չէ։ Եվ իմիջիայլոց շատ հետաքրքիր է, որ այդ կարգախոսը երևի ինտուիտիվ ճիշտ է ձևակերպվել։ Կարգախոսը նրա մասին չէր, որ ապագա լինելու է։ Ապագա կա, ապագա կա եւ ապագան կա այն ժամանակ ինչ որ իմաստով սպասվող, այսօր ներկա, այսինքն ապագան այսօր է, եւ շատ կարեւոր եմ համարում, որ մենք ապագայի հետ կապված մեր ընկալումները փոխենք, որ եւ հասկանանք, որ ապագան այլևս հեռավոր, որոշակի կասկածելի երևույթ չի։ Ապագան մեր այսօրվա ամենօրյա կյանքն է, որովհետեւ 5 րոպե առաջ սա արդեն ապագա էր, ինչ որ հիմա կամ կես ժամ առաջ։ Եվ այս առումով իհարկե առանցքային նշանակություն ունի, այդ թվում խաղաղության տրամաբանության մեջ, այն, որ մենք մեր գործողությունների գաղափարաբանության առանցքում դնում ենք պետականությունը եւ պետությունը, որովհետեւ պետականությունը եւ պետությունը առանցքային նշանակություն ունեն, այդ թվում խաղաղության օրակարգի սպասարկման, բայց նաեւ պետության ֆունկցիան շատ կարեւոր է ճշգրտել եւ այս ընթացքում իրական Հայաստանի գաղափարախոսությամբ մենք ճշգրտել ենք նաեւ այդ ֆունկցիան, որովհետեւ հնչած թե չհնչած, ձևակերպված թե չձևակերպված, մեր իրականության մեջ այդ հարցը գոյություն ուներ։ Ի վերջո, ինչի համար է պետությունը, ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Նախորդող շրջանում ձևակերպված թե չձևակերպված, գիտակցված թե չգիտակցված, ըստ էության մենք առաջնորդվել ենք այն տրամաբանությամբ, որ Հայաստանի Հանրապետությունը հենման կետ է բնույթով այլ պետություն ունենալու համար։